Հարգելիս, խրամատ փորելը դա մտնում է ծառայության մեջ, բայց այն, որ այդ երեխաները հիմա գտնվում են շատ անկայուն վիճակում, չեմ ներկայանում, ես ծնող եմ, պարզապես գլոբալ հարցը ներկայացնում եմ։ Երեխաները 45 օր պայքարել են մահվան աչքերի նայելով։ Լավ, մենք դա բոլորս ընդունում ենք, իրանք ծառայող են, իրանք պարտավոր են։ Երեխաները, որոնք 1 ամսվա տարված երեխաներ են, կանգնել են սեպտեմբերի 27-ից դիրք են պահել։ Դա ես փաստացի ասում եմ ձեզ եւ տվյալներն ունեմ փաստացի։ Բացի այդ, լավ, համաձայն եմ, կարիք ա եղել, գնացել են, պահել են այդ դիրքերը։ Հիմա այդ երեխաները արդեն 44 օր անցել է, քանի օր անցել պայմանագրից հետո, իրանք միջև հիմա գտնվում են շատ անկայուն հոգեբանական իրավիճակի մեջ, բոլորը հյուծված, ինչպես Արայիկ Հարությունյանն ասել, Արցախի վարչապետը ելույթի ժամանակ, նախագահը ելույթի ժամանակ ասեց, չէ՞, որ ամբողջ բանակը հիմա տարապում է կորոնայով, հյուծված է, թուտկով է տարապում, դիզինտերիայով եւ այլն եւ այլն։ Եթե անգամ իրենք են դա շեշտում, ինչի միջև հիմա մեր երեխաները ապահովված են այդ հանգստով, այդ մինիմալ պայմաններով, բուժ զննումով, անգամ մենք ոչինչ չենք ուզում, ոչ մի ֆինանսական աջակցություն, ոչ մի պետական աջակցություններից, մենք պատրաստ ենք մեր երեխաներին տանել եւ բուժ զննման եւ իրանց հանգիստը ապահովել գոնե սկզբնական հատվածում այդ 15 օրյա, 20 օրյա ժամկետով հանգիստը ապահովեք մեր երեխաների, որ մենք մեր երեխաներին բերենք կարգի։ Հետո հետագա ծառայությունը, թե ինչպես կորոշվի եւ ինչ կարվի, դա արդեն ես չպիտի որ որոշեմ, պիտի որոշեն համապատասխան մարմինները, բայց ըստ պայմանագրի, որին բոլորս ճանոթ ենք, այդ հռչակավոր պայմանագրի, ռուսական զորքերի տեղակայման զուգահեռ պետք է տեղահանվեն հայկական զորքերը։ Ես համաձայն եմ նաև այն փաստի հետ, որ եթե մենք մի մետր անգամ զիջենք մեր դիրքերը, Ադրբեջանի զորքերը առաջ են գալիս եւ գրավում են, համաձայն եմ, որ պետք է տեղակայվեն հայկական ուժեր, բայց ինչ ուժեր պետք է տեղակայվեն, սահմանապահ ուժեր պետք է տեղակայվեն, թե պայմանագրային զինծառայողները պետք է պահեն, դա այդ հարցը մի հատ խնդրում եմ բարձացվի եւ քննարկվի, որովհետեւ ոչ մի ստույգ պատասխան մենք երեք չլսեցինք Գենշտաբի կողմից։ Ձեզ հարց տալ, այս թերթիկում դուք նշել եք, այսպեսի միտող կա, որ ախր դուք կորպուսով եք կանգնած, տեղից դիմակով չեք երևում, գոնե դեմքով կամերան։ Այստեղից էլ են հարց տալ։ Այնտեղ հարցը տալիս են, դուք այդտեղ խոսած եք։ Այստեղ կանգնեք, դեմքով նայեք այնտեղ, որ ֆիզիկական աշխատանք չկատարող զինվորականների նկատմամբ, զինվորների նկատմամբ քաղաքական ուժեր են կիրառվում ռազմական ոստիկանությունից։ Ինչ դեպքերի մասին է խոսքը, կա արդյոք հստակ ապացույցներ, որտեվ կարծես թե սա հայտարարությամբս մի բան է հնչում։ Ուրեմն զինվորական ծառայության պայմաններում հրաման չկատարելու դեպքում քաղաքական ուժեր համապատասխան հետևանքները, ես ծառայել եմ ՀՀ զինված ուժերում, ես լավ գիտեմ, դա նորմալ է առավել եւս այս պայմաններում։ Սակայն, երբ որ կոնտեքստի մեջ նայում ենք, զինվորները առողջական, հոգեբանական, բարեհոգեբանական ինչ վիճակում են գտնվում, այս պահին չկան համակարգված նորմալ մշտական տեղակայման վայրեր, ես դեպ գիտեմ Մարտունիում տեղակայված զորամասում կամ այդ մշտական տեղակայման վայրում, որտեղ նորից եմ ասում, որևէ լրագրող, եթե կտրեց ես հիմա ասվա հասած հատվածը, կդիտարկեմ ստոր սաբոտաժ որպես։ Նորից եմ ասում, ես լսել եմ, ես լսել եմ, որ մոտավորապես 15 հոգու ռազմական ոստիկանությունից տարել են, որովհետև այդ վայրում, որտեղ որ աստված գիտի ինչ հոգեվիճակում, ինչ առողջական վիճակում, իրանք չեն կարողացել, չեն ուզեցել ինչ որ գործ անել, չգիտեմ մաքրել կամ եսիվ ինչ, մարտը որ տեսել է 10-ը քանի, չգիտեմ, մայ եւ քանի անգամ մայիս փրկվել։ Նորմալ պայմաններում շատ ճիշտ ու պետք է դիսցիպլինա եւ այս պայմաններում եւս։ Բայց նախ պետք է ապահովել վերը նշված այս կետերը, հետո նոր մի անգամից
կիրառել համապատասխան կարգերը։ Մենք մարդկանց աշխատանքների մասին է խոսքը, որ չեն կատարել ու ինչա տեղի ունեցել չկատարող զինվորականները։ Տարել են ռազմական ոստիկանությունից, չգիտեմ ուր են տարել գուբախտ կամ տարել են համապատասխան հետաքննման, դրա մասին ասում եմ, չգիտեմ կոնկրետ ուր են տարել։ Ո՞նց կատարված աշխատանքի համար։ Կարգապահական։ Երևի։ Ինչ։ Ինչ պետք է կոնկրետ անեն, որ չեն արել։ Ինչ-որ տարբեր աշխատանքներ ա եղել, հիմա չեմ կարող ասեմ, այս աթոռը վերցնեն ընդ դնեն թե ինչ, բայց աշխատանքներ անելու համար։ Մեկ էլ դուք էստեղ ասել եք, որ բայց հետ պատերազմներողություն էլի կխնդրեմ, բայց հետ պատերազմական իրավիճակում, երբ զինվորականը շարունակում է իր ծառայությունը, ով պիտի կատարի այդ աշխատանքը ձեզ։ Դուք կոնտեքստը հարց տալուց գիտեք, թե զինվորը ինչ հոգեվիճակում, ինչ առողջական վիճակում գտնվելիս չի արել։ Հետ պատերազմական իրավիճակում կան իրավիճակում ժամկետային զինծառայողին փոխարինել։ Չգիտեմ, մենք հիմա ուզում ենք ուրիշ բանի մասին խոսել, ներողություն։ Հիմա ուզում եմ այդ նույն հարցերը, մենք եկել ենք, մեր նպատակը դա է եղել։ Այդ նույն հարցերը տալ Հ պաշտպանության նախարարությանը։ Արդեն մի քանի հարց թվարկվեց, երբ է նախատեսվում զորքերի վերադասավորում, երբ է նախատեսվում ուրեմն արձակուրդների տրամադրում, երբ է նախատեսվում բուժ զննում զինվորների, եվ ոնց է հասցեավորվելու, բացահայտվելու եւ հետեւողականորեն արձագանքվելու զինվորների առողջական, հոգեբանական եւ ֆիզիկական առողջության հետ կապված խնդիրներին։ Մենք ինտերես ենք այս հարցերը ուզում տալ, որպեսզի պատասխան ստանանք։ Մենք ներ բարելույթից ոչինչ չհասկացանք, մեզ ոչինչ պարզ չեղավ եւ Գենշտաբի ներկայացուցիչ հետ ելույթ ունենում, ես շատ ուրախալի լսեցի, ոչ մի կոնկրետ պատասխան ես չստացա, ոչ ժամկետեր նշվում, թե երբ են երեխաները գալու, ինչ փուլերով է դա կատարվելու, միայն ասվում է այնտեղ, որ ռազմական իրադրությունը հանվելուն զուգահեռ պետքա երամսյա հավաքներ կազմակերպենք։ Ինչ ա դա նշանակում կոնկրետ ժամկետներ նշեք, երբ է կազմակերպելու մեր երեխաների տուն վերադարձը, սկզբնականը իմ կոնկրետ իմ երեխան օգոստոսի զորակոչված երեխա է, ինքը օգոստոսին է զորակոչվել, ես չգիտեմ արձակուրդը ոչ թե պայմանավորում եմ նրանով, որ իր 6 ամիսը լրացել է ինքը արձակուրդի ենթակա է, այլ որ ինքը հետ պատերազմյան արձակուրդ, որպեսզի իրանք կազդուրվեն եւ ես չգիտեմ ինչ կորոշվի հետագայում, թե կշարունակեն այնտեղ, թե կգան Հայաստան ծառայության, դա արդեն իմ որոշելիքը չի, ես էլի եմ կրկնում, այս պահին ինձ որպես ծնող հետաքրքիրա իմ երեխայի ֆիզիկական վիճակը, իր առողջական վիճակը, որը ամենակարևորը հենց այս պահին։ Կկազմակերպեն դա կամավորականներով, կկազմակերպեն դա, չգիտեմ, գերամսյալ հավաքներով, թե ինչերով, դա արդեն որպես ծնող ինձ հետաքրքիր չի, երևի թե բոլորը համամիտ են իմ հետ։ Կարևորը հիմա այս պահին երեխաների շուտ ապույտ վերադարձնա, իրանց փոխարինող գտնելնա, որ վերադառնան իրանց տները գոնե մինիմալ հանգստի ապահովման համար։ Հետագա ծառայությունից մենք ոչ մեկս չենք խուսափում, հետագա ծառայությունը թող համագործակցեն ծնողների հետ, ես իմ երեխան Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, եթե այսօր հստակեցված չի Արցախի կարգավիճակը, եթե այսօր անգամ Հայաստանի Հանրապետությունը չի ընդունել Արցախի անկախությունը, ինչի մասին է խոսքը եւ ինչի պիտի իմ երեխան ծառայի Արցախի պաշտպանության բանակում, եթե փաստացի դա ադրբեջանական հողերն են։ Հիմա մի տեսակ ռազմական գաղտնիքներն եք դրանք։ Եկեք չընտրադառնանք։ Առողջական ինչ վիճակում են նրա հետ զրուցել։ Իմ որդու հետ փակ տիրոջը զրուցում ենք, բայց ասեմ, որ ամբողջ բանակը գլոբալ, ես ուզում եմ գլոբալ խոսել, շատ հուսահատված վիճակում են երեխաները, այնպիսի տպավորությունա, որ իրանք մոռացված են, այդպիսի տպավորությունա, քանի որ անգամ ժամ առաջ, օր առաջ պետքա կազմակերպեին իրենց հանգիստը։ Կներեք, ասում եք, որ զինվորները արյուն են թքում եւ այլն, նման տեղեկություն են։ Ես նման տեղեկություն չունեմ, ով է տեղեկությունը, բայց մոտենակ ով էր ասում։ Ինչ հետաքրքրում է, թե եթե չեն ցուցաբերում բուժզննում եւ այլն, տղաները ինչ են անում, երբ որ նկատում են, հա, ոնց են իրար մեջ լուծում առողջական խնդիրները։ Բնականաբար այնտեղ, որտեղ հապշտապ փորձել են ինչ-որ զորամասի նման բան սարքել, բայց դրանք ոնց նշեցի, դպրոցներ եւ մանկապարտեզներ են,
նաև բուշկետի նման ինչ-որ բան են բացել, բայց դուք պատկերացրեք այս պայմաններում, երբ հոսպիտալներում դեռ այդքան վիրավոր եւ հաշմանդամ մենք զինվորներ ունենք, բնականաբար շատ սուղ են եւ միջոցները եւ բժիշկը շատ հաճախ չի լինում, հա, այնտեղ բուշկույրեր կարող են լինել լավագույն դեպքում եւ անհրաժեշտ պատշաճ բուժօգնություն չի ցուցաբերվում։ Օրինակ նախորդ անգամ մեզ հետ էստեղ մի զինծառայողի ծնող կար, որի տղան քանի օր ատամի ցավով էր տարապում եւ ինքը անգամ էստեղ դիմեց, երբ մենք մտել ենք հանդիպման, դիմեց այդ հարցով, պատասխանը եղավ ընդամենը նա, որ պիտի դիմանանք, որ ատամի ցավի համար մենք չենք կարող ուղղակի բժիշկ տրամադրել։ Այսինքն սովորական ցավազրկողներ, ձեր ասած լավագույն դեպքում սովորական, եկեք պատկերացնենք իրավիճակը, հա, մենք ունենք սարսափելի կատաստրոֆիկ իրավիճակ, մենք ունենք գերիներ, մենք ունենք անհետ կորածներ, մենք ունենք հոսպիտալներ, որոնք լիքն են հաշմանդամ եւ վիրավոր զինծառայողներով, եւ պատկերացնենք, որ բժշկական ռեսուրսը մեր խիստ սահմանափակ է, այս պայմաններում բնական է, որ երեխաները, որոնք հրաշքով ողջ են մնացել եւ անգամ թեթեւ վիրավորումներ ունեն, թեթեւ վիրավորումներ, ես դա ասում եմ համեմատելով պատերազմական իրավիճակի մեջ, պատկերացեք, եթե խաղաղ իրավիճակ լիներ եւ մեկի մատը ասկոլկա մտներ, դա չէր համարվի, չէ՞, թեթեւ վիրավորում, բայց հիմա երեխաները իրենք է շատ հաճախ դրա վրա ուշացում չեն դարձնում եւ պահանջը, որպեսի վերջապես երեխաներին դուրս բերվի այդ վիճակից, պատշաճ բժշկական եւ հոգեբանական օգնություն ցուցաբերվի, որովհետեւ երբ երեխաներին զորակոչել են, այդ պարտավորությունը նույնպես վերցրել են իրենց վրա։ Շնորհակալ եմ։